մեր զինծառայողներից մեկի հետ գտան կախված վիճակում։ Ուզում եմ Նիկոլ Փաշինյանի մասին խոսամ, որ ես ու ինքը առանձին անձամբ այսպես նստած զրույց ենք ունեցել Կոշի գաղութում իմ գործի վերաբերյալ։ Մեզ Առաջիացյանը դատապարտումա ցմա մեր երեքին, ինձ Թումանյան Ավետիքին, Քոչարյան Արտուրին։ Ատկաս սաղկում, մենակ մեր գործը չի է ձև։ Վերևից ոնց ասում են այդ ձև ենք անում Հայաստանում, կա ամեղ ցմա դատապարտյալ։ Թուղթուգրի չընկելած ձեռները չգիտեմ ինչեր են արել։ 15 հատորը հատ կտամ Ջանգիրյանի գլխին։ Չեմ կարող ես տեղավորվում այդ ամեն ինչի մեջ։ թվական Սուրեն Չոբանյանը հայտնվում է բանտում։ Արցախում զինվոր է սպանվում։ Զինվորի սպանության համար առաջին այցանի դատարանը հենց Սուրեն Չոբանյանին ցմա ազատազրկման է դատապարտում իր ընկերների հետ միասին։ Իսկ ահա վերաքննիչ դատարանը բեկանում է առաջին այցանի դատարանի որոշումը եւ Սուրեն Չոբանյանին 15 տարվա ազատազրկման է դատապարտում։ Բանտից Սուրենն ազատվում է 2019 թվականի նոյեմբերի 9-ին։ Կոշի բանտում Սուրենը հանդիպում է Նիկոլ Փաշինյանին ու նրա հետ կիսվում իր հետ կատարված իմաստով։ Իսկ այսօր ինչ է պահանջում 15 տարի ազատազրկման դատապարտված նախկին դատապարտյալ Սուրեն Չոբանյանը, որը ազատության մեջ է։ 2003 թվականին մայիսի 3-ին գնացել եմ Լեռնային Ղարաբաղ ծառայության, Մարտունի ու երկրորդ շրջան։ Տարի ու կես ծառայելուց հետո մի հատ դեպք է տեղի ունեցել մեր զինծառայողներից մեկի հետ, որին 6 ամսվա ծառայող է եղել։ Նախ սկզբից 2 օր անհայտ կորած է եղել ինքը։ Մանն եկել սաղ տեղերը Զորամասի տարածքներում, գյուղերում ոչ մի տեղ չեն գտել իրան։ Հետո սեպտեմբերի 21-ին 2004 թվականի Զորամասի Պարիսպի հակառակ կողմը, դսի կողմը կախված գտել են Արտուր Մեսրոպյանի դիակը ու վնասվածքներով թևերը կդրած, մի թևը մի տեղից, մի թևը մի քանի տեղից, մեկ էլ վիզը կդրած վիճակում գտել են կախված։ Եկել է ռազմական ոստիկանությունը, համապատասխան մարմինները, դատախազությունը։ Այդ ժամանակ մեզի տեղափոխել են միանգամից ռազմական ոստիկանություն, որովհետև ինքը մեր վաշտի ծառայող էր, հա, հենց երկրորդ գումարտակի 5-րդ վաշտում ենք ծառայում։ Չգիտեմ, դա ում որոշումն է եղել, 21 հոգու տեղափոխել են ռազմական ոստիկանություն Ստեփանակերտի։ 20 օր ընդ են պահել ինձ, դրանից հետո տեղափոխել են Հայաստան ռազմական ոստիկանություն Վովա Գասպարյանի մոտ։ Ահագի ժամանակ էլ ընդ են պահել։ Մի օր հանկարծակի հոկտեմբերի 25-ին Անդրանիկ Կարապետյանը ցուցմունք է գրում։ Ով է Անդրանիկ Կարապետյանը։ Անդրանիկ Կարապետյանը մեր հետի ծառայողներից է եկել։ Ցուցմունք է գրում, որ այս սպանությունը մենք ենք կատարել։ Այս սպանությունը, որ մենք ենք կատարել, առերես հարցաքննություն, բան, ես ասում եմ ոչ մի բանից տեղյակ չեմ, ընդհանրապես խաբար չեմ, ոնց է եկել այդ ամեն ինչը։ Ու հիմնվում են Անդրանիկ Կարապետյանի ցուցմունքի վրա, ու մեզ դատապարտում են։ Ինչի Անդրանիկ Կարապետյանը այս ձեր անունը տվեց։ Չգիտեմ, ես այդ հարցը չեմ կարում, ես մենակ գիտեմ, որ ես ընդ չեմ եկել, գիտեմ ինքը ին վրա շարը արել, ցուցմունք է տվել, ես այդ հարցին անգամ չեմ կարող պատասխանել։ Ինքը նույնպես ասել է, որ այս սկզբից 20 օրերին, հա, մեկ է ռազմական ոստիկանություն, ինքը նորից ասել է, ես խաբար չեմ, տեղյակ չեմ, պատկերացրեք, ինքը սկզբից չի ցուցմունք տալի, էլի 20 օր սեպտեմբերի 21-ից մեզ որ տարել են ընդ պահել են 20 օր, հետո տեղափոխել են ռազմական ոստիկանություն Վովա Գասպարյանի մոտ, հոկտեմբերի 25-ին ինքը ցուցմունք է տալի, որ մենք ոնց է դաժան սպանությունը տեղի ունեցել։
Իմ գործերի մեջ սա իր ցուցմունքն էլ կա, այս մի հոգու ցուցմունքն է ընդամենը, մոտավոր ասենք խոսքի ասեմ ոնց է ինքը ցուցմունք տալի, ասում է Զորամասի Պարիսպից դուրս, չգիտեմ հավաքվել էինք ընդ, սպասում էինք օֆիցերը գար, խոսակցություն կար, ասում է հանգարցակի Արտուրը մեզանից վազելով գնաց, մի 20 մետր հեռու Պարիսպի մոտ, ու ասում է գոռոց եկավ, գոռոցը նման էր ցավի, ասում է գնացի տեսա մի թևը մի տեղից, մի թևը մի քանի տեղից, մեկը վիզը ջարդված շշի կտորով ապակի թե հա այդ շշով ինքը իրան փրթել է ու գոռում է մոտիկ չգաք այդ ձեների վրա, ասում է տղաները մոտիկացան, որոշում էին թե ինչ անեն, մեզանից մեր երրորդ ընկերը ով ասում է Թումանյան Ավետիկը ասեց Արեքսից թողենք թող մնա, Քոչարյանը Արտուրը, որ հիմա ցմադատապարտված է, արդեն 21 տարի, անմեղ, ասեց բա որ զարթնի պատմի բան, ասում է Սուրոնը ասեց արեք տանենք Սանչաստ, նորից Արտուրը ասում է բա որ զարթնի, իմանան պրոբլեմներ կլինի, արեք տանենք կախենք, տանենք կախենք, կիմանան ինքն է կախվե։ Ասում այդ ձև արունը հոսելով Սուրոնու Քոչարյանը Արտուրը մտան թևերի տակից, ամեն մեկը մի թևի տակից, քրքաշ ասում է մի 20 մետր տարան Պարիսպի մոտ, որ կախեն, ասում է ճամփին հանգստացան, մի 5 րոպե առանց իրան գետին դնելու արունը հլը հոսում էր, էսի ինչը ասում եմ ձեզ, սա իր ցուցմունքն է, արունը հոսելը, փրթվածները, քրքաշ տանելը, մենք անմիջապես իրան շփվել ենք իր հետ, գրկել ենք իրան հետքեր չկան, ընդհանրապես հետքեր չկան, այս ամբողջ դեպքի վայրից հեսա կանրադառնամ դրան ու ասում այդ ձև տարանք ինձ ասեցին գնա քար բեր, հետո ասում շարունակի մոտիկացան Պարիսպին, ինձ ասին գնա Սուրոնը ինձ ասեց գնա քար բեր, ես որ ասում գնացի քար բերելու գնացի քար բերելու, այս ժամանակ Ավետիք Թումանյանը իր գոտին էր արձակում, ասում որ ես քարը բերեցի, ասին փոքր է, գնա մի հատ էլ բեր, մինչև գնացի բերեցի, տեսա արդեն կախել են Արտուրին, բայց ասում մենք իրանք որ հենել էին Պարիսպին, մինչև այդ ժամանակ էլ էր արունը հոսում, մինչև վերջի վարկյանը արունը հոսում էր, ու դրանից հետո այս ցուցմունքը հիմք են վեկալում մի հոգու ցուցմունքով 6 հոգուս ատկազ մենք որ ոչ մի բանից տեղյակ չենք մեզ Արաչյանը դատապարտում է ցմա մեր երեքին ինձ Թումանյան Ավետիկին Քոչարյան Արտուրին ես նստել եմ 15 տարի 40 օր այդ 40 օրը Սերժ Փիլոյանը քննիչը գործերի մեջ ունեմ իմ ձերբակալման որոշումը, որ ինձ ձերբակալում է 2004 թվականի նոյեմբերի 3-ին։ Բայց ինձ տարան ռազմական ոստիկանություն 2004 թվականի սեպտեմբերի 21-ին։ Գրում է, որ ինձ բռնեց այս օրը, բայց ընդ մի հատ նրբություն կա, որ եթե Անդրանիկ Կարապետյանը հոկտեմբերի 25-ին է ցուցմունք տալիս, հա, նույն այս սանկցիայի վերաբերյալ Արտուր Քոչարյանի մասով է այս ձև, Արտուր Քոչարյանն էլ է 40 օր սխալ, ամենասկզբից, անօրինական իրանք մեզ պահել են։ Ինչ խնդիր ունեիք դուք Արտուրի հետ։ Ես ոչ մի խնդիր, շատ լավ հարաբերությունների մեջ եմ էլ իր հետ, մենք ոչ մի խնդիր, Քնարիկ ջան, հետի սա մեր հետի ծառայողներն են տեսել, դա անգամ իր ծնողը հայրը Մանվել Մեսրոպյանը դիմում ունի գրած Ռոբերտ Քոչարյանին, որ ես անմիջապես հասկացում եմ, որ հրամանատարությունն է, հա, մեր տղայի սպանության մեղավորները Լյուդվիգ Պողոսյանը մեզ դատում է, ցմա, հետո մեզ խաբար են անում տարբեր կողմերից, որ վիզ վեկալ եք այդ գործը 13-14 տարի դատենք պրզնի հետ է, մենք ասում ենք, մենք վիզ չենք վեկալում, մենք բան չենք արել, հələ դուք մեր մեղքը ապացուցեք, մի հոգու ցուցմունքով մեզ դատում եք սաղից 6 հոգուս։ Առաջի դատին մեր փաստաբանը Վահե Մարգարյանը ասում է, եթե
չեն ուզում սաղ կյանքները պատերի մեջ մնան, թող վիզ վեկալեն։ Մենք սկսում ենք, մենք հույսներս դնում ենք, որ հեսա վերաքննիչ դատարանը արդարությունը կտենա, մի հոգու ցուցմունքն կտենա, որ էքսպերտը տալիս է մեր համազգեստները, մատնահետքերը, եղունգներ են վեկալը, սաղ կոշիկներից բռնած, որի մեջ սաղ գրվում է անուն ազգանուններով, բայց ոչ մի բանը առնչություն չունի սպանության հետ, բայց Առաքելյանի դատավորը Պողոսյանը դրանք հաշվի չի առնում, ասում է, որ Սուրոն այդքան ասում է, մենք որ տանում ենք, բա մեր վրա ոնց կարար հետք չմնար, լվացել է, դատավճիռի մեջ այդ ձև է գրել ինքը, իր ներքին համոզմամբ, դաժե անգամ ինքը չի հաշվի առել էքսպերտի որոշումը, ես կարամ, էքսպերտը տալիս է, որ մեր շորերը լվացվել է դեպքից մի քանի օր առաջ, մատնահետք է, եղունգ է, ափի ձեռքերը նա, մնացած նմուշները, տարբեր նմուշները ինչ-որ վեկալել են, սաղ տալիս է առնչություն չունի սպանության հետ, համ իմը, համ Թումանյանը Ավետիքինը, համ Քոչարյանը Արտուրինը, համ են մնացած 3 տղաներինը։ Վերաքննիչ դատարանում էլի հիմնվան Անդրանիկ Կարապետյանի ցուցմունքը հիմք վեկալին նորից ու դատապարտեց ինձ ու Ավետիք Թումանյանին 15 տարի։ Ձեր կյանքում բան փոխվել։ Մեր կյանքում բան փոխվել է, ես իրանց ինձ ասել են դու ասա սանչը զղջում եմ, ուզեցել ես կյանքը փրկես, ասել ես տանենք սանչաստ։ Մենք մեր սենյակում հաշվի կառնենք, մեղմացուցիչ է։ Ես ասել եմ, ես չեմ եկել ձեզ ըստե ասում ինձի, գիտեք ինչ ցմահը շատ է, խնդրում եմ ինձ 15 տարի տվեք, ուզում ես մի օր տուր, ես համաձայն չեմ։ Ու իրանց կամքով մեզ փոխում են 2-ից 15 տարի, հետո դրանից հետո տալիս ենք Վճռաբեկ դատարան, Վճռաբեկ դատարանը հիմնվում է վերաքննիչի որոշման վրա, մեր գործը վարույթ չի էլ ընդունում, որոշումը էլի ունեմ, դատը իրանց ուղարկած որոշումը, որ հետ ուղարկել գործը, թողնել վերաքննիչի որոշումը, վերջ, այդքան բան, դրանից հետո տալիս ենք մենք Եվրո դատարան, այդ ժամանակ ելնում է մեր փաստաբանը Զարուհի Փոստանջյանը, թուղթնել կա էլի Մադաղիսի գործից հետո, որ ցմա դատապարտվել էին 3 տղաները, 2 զինվորի սպանության համար, նույն քննիչն է եղել մեր քննիչը Արմեն Հակոբյանը, ում դատապարտեցին տղաներին 15 տարի Ղարաբաղում, հետո վերաքննիչը տվեց 3-ին ցմա, հետո արդարացվեցին։ Հիմա մենք դաժե ասում ենք նույն քննիչը, նույն արարքը արել է, մի հատ արարք արդեն ինքը արել է, մարդկանց համար սխալ դատավճիռ է, էլի որոշ է, այդ մարդը թույլ է տվել այդ բանը, մի հատ այդ տարբերակով նայեք, արդեն հավանական է, չէ որ ինքը կարա երկրորդը արածը լինի, երրորդը արածը լինի, նույն Ջանգիրյանի ստորագրությունն է, նույն քննիչն է, մի հոգի գրում է, մի քանի հոգի դատվում են, ատկաս ծաղկուր, մենակ մեր գործը չի այդ ձև, մենակ Մադաղիսի գործը չի, էլի լիքը բանակի գործեր կան, ընդհանրապես Ջանգիրյանը ինչքան որ թուղթ ունի, ստորագրած այդ մեղադրականը, կամ այս 15 հատորները, բոլոր զինվորական գործերը պետք է վերանայվի, որովհետև իրանք թույլ են տվել էդի, մանավանդ քննիչը որոշում է կայացրել, էդի դաժան դատավճիռ է, ցմա դատապարտել, հասկանում եք, ինքը եթե մարդը արածը լինի միտեղ ուրիշ է, բայց որ միտեղ ոչ մի բանից խաբար չի, ասենք անդրադառնամ Արտուր Քոչարյանին, հիմա Արտուր Քոչարյանը արդեն 21 տարի է նստած է, անմեղ ցմա դատապարտյալ, իրան հիմա ինչ են, ասում են գործը վիզ վեկալ, քեզ թողնենք, վաղա ժամկետ, այդ մարդն ասում է, ես ոչ մի բան չեմ արել, ես այս խիղճը չեմ կարա վեկալեմ ին վրա, ես իրա ծնողին, նույնը մեզ են ասում, մենք չենք վեկալի, վիզ կյանքում եղել ենք, դաժան տեղեր, ցմահել եմ եղել, ընդրել են առաջարկել, վիզ չեմ վեկալում ես, մեզ անօրինական 40 օր պահել են,
կարելի է ընդամենը նայել, որ անօրինական պահել են, հա, ուրեմն դրան ես հիմա դատախազությունն էլ ունեմ, հա, որ դիմում գրած, որ ես խնդրում եմ ձեզ մի հատ ինձ ասեք, ես սեպտեմբերի 21-ից մինչև նոյեմբերի 3-ը որտեղ եմ գտնվել։ Ես ու հիմիկվա ծմա դատապարտված Արտուր Քոչարյանը։ Մեր տեղը մի հատ ասեք, էլի։ Մենք եթե լինենք ծառայության մեջ, եթե քննիչը եթե մեզի ճիշտ է ձերբակալում, հա, նոյեմբերի 3-ին 2024 թվականի սեպտեմբերի 21-ից նայեք մեզ տարեկան ռազմական ոստիկանությունը ինքը սանկցիան տալիս է, որ մեզ ձերբակալել է նոյեմբերի 3-ին։ Ասում ենք, բա որտե՞ղ ենք ելել, ոչ ռոզիսկա մեր վրա, ոչ փախած ենք եղել մենք, պլյուս դրան, ասենք, հոկտեմբերի 25-ին ինքը ցուցմունք է տալի աղվեսը Անդրանիկ Կարապետյանն է, ես էձև եմ էլի սովոր ասեմ։ Խիա մեզ դե իրան էձև էին ասում իր մականունը, խիա մեզ քննիչը ձերբակալում նոյեմբերի 3-ին։ Ինձ ու հենց ենթադրենք Արտուր Քոչարյանին։ Հոկտեմբերի 25-ին ցուցմունք է տալի դաժան սպանություն, որը որ չբացահայտված է։ Սերժ Փիլոյանը խիա ինձ ձերբակալում նոյեմբերի 3-ին։ Խի։ Ես չեմ կարող, լիքը բաներ կա մեջը, ես որ միջև հիմա չեմ տեղավորում, ուղղակի այն ժամանակ ասենք միշտ ասում են վերևից ոնց ասում են ձև ենք անում, չգիտեմ նման տիպի բաներ, բայց դե մենք գիտենք, մենք չենք եղել։ Մենք միջև հիմա տարբեր Ռոբերտ Քոչարյանի ժամանակվանից, Սերժ Սարգսյանի ժամանակվանից, միջև Նիկոլ Փաշինյանի ժամանակ բոլորին դիմել ենք, բոլորին, բոլոր դիմումները չեն նայել, չեն հետաքրքրել, ոչ մեկին չի հետաքրքրել, որ Հայաստանում կա անմեղ ցմա դատապարտյալ, անձամբ Նիկոլ Փաշինյանը, Քնարիկ ջան, ասենք Արտուր Քոչարյանի մոտ գնացել է։ Պատգամավոր եղած ժամանակ։ Հա, պատգամավոր եղած ժամանակ գնացել է իր մոտ, ասել է դե վլաստը իմ ձեռը չի, կարճ ասեմ այդքանը։ Ես այս տոպրակը վեկալն ասել եմ Պարոն Փաշինյան, մի հատ բերեմ իմ գործերը, մի հատ նայ էլի։ Ասել է չես տենում, ասում է իմ հետ ոնց եմ վարվում։ Վլաստը իմ ձեռը չի։ Հետո եկա վլաստը իր ձեռը, հա, այդ իր ասած վլաստը։ Արդեն որ ընտրվավ, ես իրան որպես վարչապետ 16 թերթանոց դիմում եմ ուղարկե։ Առաջի այդ պլյուս դրան Ջանգիրյանի 90 քանի թերթանոց մեղադրականը, Արաչյանի դատավճիռը, Վերաքննիչի դատավճիռը, Վճռաբեկի դատավճիռը, որոշումը դատավճիռը չէ, որ գործը հետ է ուղարկե, ասել եմ պարոն Փաշինյան, ձեր վերահսկողության ներքո նայեք, ես գործն է, սենց ցուցմունքն ենք մանրամասնել, չգիտեմ, էքսպերտն ենք ասել, բոլորը ինչը որ խոսքի ապացուցում է, որ մենք չենք, էլի, հետո մի հոգու ցուցմունք է, որը որ օրենքով է չի թույլատրվում, հա, մի հոգու ցուցմունքով մարդ դատել, եթե իրական ապացույցները չեն համընկնում ցուցմունք տվողի ասածների հետ։ Ինձ մի հատ թուղթ է գալի, որ վարչապետը կառավարությունը իրավասու չի քրեական գործերով զբաղվել, բան չգիտեմ, մի հատ հեքիաթ։ Ես գիտեմ, որ ինքը վարչապետն է, ես իրան որպես վարչապետ եմ, հա, դիմում ոնց է, արդարություն ենք մենք ընդամենը ուզում, կոռումպացված դատական համակարգ։ Նույն Ջանգիրյան Գագիկը թույլ է տվել նման արարք, այդ տարբերակով էլ նայենք հարցին։ Նույն քննիչը Մադագիսի գործով վառ օրինակ մարդիկ արդարացվել են։ Ցմահ դատավճիռ են կարդացել մարդկանց։ Թուղթուգրի չընկելած ձեռները չգիտեմ ինչեր են արել։ Ես իմ բռնած օրվանից ինձ երբ բռնել են, ես մինչև հիմա գոռում եմ, որ ես անմեղ եմ։ Արտուր Քոչարյանը անմեղ է։ Ցմահա, մինչև հիմա 21 տարի հիմա էլ տուպիկ են տալի, որ վիզ վեկալ, հա թողենք, մարդը իր ազատությունը չի փոխում արդարության հետ։ Չգիտեմ ում դիմենք, ում ասենք, ես մենակ մի տարբերակ եմ տենում, Ջանգիրյանը ինչքան թուղթ որ ստորագրել է,
ասենք այս 15 հատորը հատ կտամ Ջանգիրյանի գլխին։ Ես Ջանգիրյանը, ասենք մեր 6-րդ դատական նիստը, որ տեղի ունեցավ Վայքի դատարանում, որ եկան սկսան արդեն կեսից նկարել, 2 ժամանոց կասետ կա, որ նկարած, որ Ջանգիրյանը երևի միջև հիմա պահել է, թե մենք իրան ինչ ենք ասում, անձամբ ես իրան ինչքան եմ քրվում, որ 6-րդ դատում դու մարդ ես ծմա դատում, քնարիկ ջան, նայեք 12 հոգի գործով ենք անցնում, կա երկու հատ դատախազ, զինվորական դատախազ, հատուկ կարևորագույն գործերով դատախազ, կան Մեռնոգի իրավահ հաջորդը, փաստաբաններ կան, պատկերացրեք 7 դատում տևել է 3 ամիս, որից օգոստոս ամիսը եկել է դատավորի արձակուրդը, 7 դատում այս գործը արագ սուս նստի, դատումը չի լսեմ, մեզի ոչ մեկ չի լսեմ, մենք ինչ ուզեցել ենք խոսանք, մենակ չէ որ չէ Անդրանիկ Կարապետյանի ցուսմունքը, վերջի դատը 7-րդ մեր դատը եկել է Սովետաշենի բանտում, դատարանի դալիճում, մեզի հենց դատել են, ասել են այնա 90 կամերը ձեր կամերն է, 3 մեր գործովներից, ինձ Թումանյան Ավետիքին, Քոչարյան Արտուրին հանել են 90 կամեր ու վերջ։ Մենք ապրել ենք իրար հետ, մենք զգացել ենք այդ ամեն ինչը, ինչա, խի է ձև եկավ, մենք դրա մեջով անցել ենք, հələ մենք ասենք մեզի փոխվավ 15 տարի, մենք էլի պրծել ենք, նստել ենք, պրծել ենք, նշի, ես չէ ուզի այդ պատմությունը լներ, բայց մի պահ հասկանանք Արտուրին, չնայած ոչ մեկ չի կարա իրան հասկանա, դաժան են գտնվել իր հանդեպ, ու շատ սխալ, ինչ-որ մարդկանց կմահաճույքի որոշում, չգիտեմ ոնց անունը դնեմ, մարդկանց ճակատագիր են որոշը, Արտուրը ամեն օր ինքը մտածում է իր արդարության մասին, եթե մարդը արածը լներ, հենց հիմա կասեր ես եմ, արդեն մեկը ինքը նստում է, նստել է, չէ, ճիշտ վերլուծենք, ոնց կարելի է նայել այդ հարցին, հենակ ասի ես եմ, կթողնեն, ես չգիտեմ մեր բոլոր պրեզիդենտներից սկսած միջև հիմիկվա Նիկոլ Փաշինյանը, մեր վարչապետը, ամեղ ծմատ դատապարտյալը Արտուր Քոչարյանը Հայաստանում, ինքը պետք է ազատ արձակվի, ինքը մարդ չի սպանել, ոչ էլ մենք, ու հետի պետք է դառնա նախադեպ, վերանայվի բոլոր զինվորական գործերը, Ջանգիրյանի ստորագրած, նամանավանդ քննիչի փակած գործերը, իրանք թույլ են տվել այդ սխալը, այդ կոպիտ սխալը, իրանք որոշել են մարդկանց, արդարացվել են մարդիկ, Արայք Զալյանը, ով հիմա փաստաբան է, ով Արտուր Քոչարյանի հետ եկել է նույն խցումը, իրանք արդարացվել են ահագին դիմում բողոքներ ունի, տարբեր այցյաններ ուղարկած, ոչ մեկ բանի տեղ չի դնում, ոչ մեկ, ասենք որ դու հայտնվում ես մի հատ տեղ, որ դու չես կարա այդ ամեն ինչը փոխես, քո կամքին հակառակ է, ուզած դու ադապտացվում ես, ընտելանում ես, մեկը ժամանակն է, էդի քո, էդի ընկել ես ձեռները, չգիտեմ որոշել են, վերջ այդ ձև է, էլի, չգիտեմ ոնց բացատրեմ, որ ավելի ճիշտ լինի, կյանքն է, էդի մարդը որտեղ հայտնվում է, ինքը անկախ այդ իրավիճակը ընտելանում է, քիչ համակերպվում է, դե էդ է, որ նստես, լացես կամ չգիտեմ մի բան անես, ոչ մի բան չի փոխում, դատավճիռ օրինական ուժի մեջ է մտել։ Դե սովորական ելնում են պրավերկայից հետո արդեն զբաղմունքներ խառը տեսակի էլի։ Ես չեմ ուզենա գաղութից ընդհանրապես խոսամ էլի։ Էդի հիշողություն է, ես չեմ ուզում անդրադառնամ դրան, ես կուզենամ այդ գործի համար ավելի կոնկրետ էլի մարդկանց մեջ խիղճ առաջանա, ատկաց գործերը, լիքը ծմա մարդիկ կան, ատկաց դատապարտված են,
Ասենք այս ազատությունը, հա լավ է, որ դու ազատ ես, դուսն ես, ասենք պրծար, հա, այս մի բանից, բայց դե ասենք որ նայում ես ինչի համար, այդ միտքը, որ դու դրա մեջ չես եկել, դու չես եկել, այդ ազատությունը հասկանում եք ոնց է, արդարությունը ամենաթանկ բանն է, կապ չունի մարդը որտեղ գտնվի։ Նեղտեղ կլնես, պրոբլեմի մեջ կլնես, կարևորը ազատությունն է, արդարությունն է, որ ճիշտ լինի, էլի, մարդիկ սխալ տեղը մարդկանց շտանեն, բերդերը պահեն, ազատությունը է, ոնց որ լրիվ էսենց ազատ ես, էլի, արդեն ինչ-որ մեկի որոշումը չկա էլ, բռնել են, հա, որոշել են, հա, դատել են, գործը իբր փակել են, բայց դե ասենք ազատությունը դելնում ես դու քո ծնողների հետ, դու քո հարազատների հետ, շփումը կա, ուրիշ ձև է, ոնց որ կյանքն է, մարդու առօրյան է, հա, իսկ ներտեղը մի քիչ փակ տեղը ուրիշ ձև է, սահմանափակ լիքը բաներ կան, էդի ցանկացած մարդ էլ ինքը չի ուզենա սահմանափակ ապրի, նամանավանդ ցմա ժամանակ Սա նեղության մեջ են, սա պրոբլեմներ ունեն, որ ասենք շփվում ես, տենում ես, ամեն մեկը իր ընտանիքի հարցով, մեկը սա իր գործով, մեկը անարդար ասում է, իմ հետ վարվել են, տարբեր պրոբլեմներ, բայց դե ամեն դեպքում բոլորն էլ համակերպվում են, էդի ու ուզած իրանց կալանքը նստում են։ Արի բանտի չխոսանք էլի քնարիկ ջան, խնդրում եմ էլի քուր։ Չեմ ուզում ընդհանրապես հիշեմ։ Ես որ հիշում եմ ոչ մի բանի համար եմ դատապարտվել։ Էդի սա իմ հետի նստածներն էլ գիտեն, իմ ընկերներն էլ գիտեն, սաղն էլ գիտեն, այս գործը ինչ գործ է, սաղ մանրամասը սաղի հետ խոսացվել է, սաղ տեղյակ են եկել, խոսքի սաղ զարմացել են։ Ճակատագիր է, անցել ենք դրա մեջով։ Գիտեմ ընդ ինչքան եմ ապրել, 15 տարի 40 օր, վերջ։ Էդի իմ հիշողությունից չի կարա ջնջվի։ Չեմ ուզում խոսամ Նիկոլ Փաշինյանի մասին, որպես ինքը, հա, ակտիվիստ կամ չգիտեմ ինչ, ես ընդամենը ուզում եմ Նիկոլ Փաշինյանի մասին խոսամ, որ ես ու ինքը առանձին անձամբ այսպես նստած զրուցենք ունեցել, իմ գործի Կոշի գաղութում, իմ գործի վերաբերյալ, որ Ջանգիրյանը մեր հանդեպ սենց Այս տիպի ու խոսքի ասելա վլաստ իմ ձեռը չի, նայեք իմ հետ ինչ են արել, ինքն էլ է այդ մտքին եղել։ Ես կուզենամ գիտեք ինչ ավելացնեմ, քնարիկ ջան, մենք էլի նստե վերջացրել ենք մեր հիմիկվա, չգիտեմ, կառավարությանը, ազգային ժողովի պատգամավորներին, մարդու իրավունքների պաշտպաններին, ովքեր որ մարդկանց մասին մի փոքր մտածում են, հա, նամանավանդ ցմա դատապարտյալների համար, թող մի փոքր ուշադրություն դարձնեն, հետաքրքրվեն մարդկանց ճակատագրերով, 100% Արտուր Քոչարյանը անմեղ է, եթե ինքը անմեղ չլներ, համ գործով այդ ձև, սաղ փաստերով այդ ձև, կարան ցանկացած մարդիկ, իրավաբաններ, չգիտեմ, դատախազներ, քննիչներ, այս գործը որ վեկալ են նայեն, ես այնքան վստահ եմ, եթե մեկը մի հատ հարց տա մեզ, մենք չկարանանք այդ հարցին պատասխանենք, ինչը որ կվերաբերվի մեզ, ես կասեմ, ես իրանց ասած վիզ կվեկալ եմ, մի հատ հարցել մենք իրանց տանք, կարելի է այդալ նայել Արտուր Քոչարյանի գործը, այդ մարդը անմեղ է, հավատացնում եմ, Աստված էլ գիտի, իրանք էլ գիտեն, իրանց սարկած գործն է, Ջանգիրյան Գագիկի սարկած գործն է, արդեն 21 տարի է մարդը արդարություն է ուզում, ոչ մեկ, չգիտեմ, տարբեր մարդիկ գնացել են, ոչ մեկ Ես կուզենամ ընդամենը բարձրաձայն են, նայեն, վերանայեն, կոպիտ սխալներ շատ կան մեր գործի մեջ, թե դատավորի որոշումը, թե մեր սանկցիաները, անօրինական պահելը, ամեն մեկը իր կյանքը ինքն է որոշում, ինչի մեջով էլ ինքը որ անցնում է,
այդ իրակ հայլերն ա, չգիտեմ, ամեն դեպքում բանտը նեղություն ա, նես չի որ բանտ ուրեմն ընդ վատնա, ընդ մարդիկ վատն են, չէ, ընդ մարդիկ ավելի խելացի են, ավելի լավն են, քան թե որ նայում ես դուսը լիքը մարդկանց։ Բայց դե ամեն դեպքում նեղությունը լավ բան չի։ Այսքան կարճ կպատասխանեմ, որ պետք չի հայտնվել նեղության մեջ։